Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է. Նարեկ Մալյանի հերթական դատական գործին կուզեմ անդրադառնալ, ներկայեք դատական նիստերի դահլիճում եւ նաեւ առհասարակ երկրում առկա մթնոլորտի, երբ հանրության տարբեր զանգվածներ հարցված քաղաքացիների 50%-ն օրինակ արձանագրում է երկու քաղբան տարկյալների առկայությունը. Ինչ վերաբերում է Նարեկ Մալյանի այս հերթական գործին, մենք այսօր տեսանք շատ ողորմելի պատկեր, ներողություն եմ խնդրում մեր լսարանից այդ բառից համար, բայց երբ որ ես նայում եմ ինչպես է դատախազը, Վճռաբեկ Բողոքը ներկայացնող դատախազը, ընթերցում ըստ էության այն, ինչ ինքը ուզում էր ասել, նախ հասկանալի էր, որ այդ մարդը կրակն է ընկել, ինստում է իրեն այդպես հանձնարել են, ինքն էլ արել է, իր կողմից բերված փաստարկներից եւ ոչ մեկը գոնե դարիճում նստած մարդկանց համար համոզիչ չէր, առաջինը այն իմաստով համոզիչ չէր, որ ինքը ընթերցում էր, մեջ բերում էր եվրոպական տարբեր միջազգային ատյանների կողմից ընդունված որոշումներ եւ կարգավորումներ, որտեղ մասնավորապես ասվում էր, որ նաեւ բեմադրությունը կարող է լինել բռնության կոչ եւ կարող է դիտարկվել որպես բռնության կոչ, բայց հարցը նրանն է, որ մասնավորապես այն գործը, որի համար Նարեկ Մալյանին են այսօր նորից այստեղ բերել դատարան, այսինքն Չաուշեսկուների զույգի գնդակահարությունը, դա է պատմական փաստ է, որը տեղի է ունեցել դատավճռի հիման վրա, այսինքն իրենք ճանաչվել են հանցագործ եւ գնդակահարվել են դատարի կողմից ընդունված վճռի հիման վրա, դա Նարեկ Մալյանի անձնական մտահղացումը չէր, դա էլ ֆանտազիայի արդյունքը չէր, նա բեմադրել է պատմական փաստ եւ այն հարցը, այն փաստը այսօր, որ մենք տեսնում ենք, որ իշխանությունը փաստորեն հանգիստ չի կարողանում քնել այդ առիթով եւ նորից Նարեկ Մալյանին վերում են Վճռաբեկ դատարան, այս անգամ չնայած առաջին հայցյանի դատարանը իր կարծիքը շատ հստակ արդեն ձևակերպել է այդ մասով, հիմա վերաքնիչ դատարան, ներողություն, այո, բերել են նորից նույն հարցով, մենք կարող ենք այստեղ արձանագրել, որ ուրեմն իշխանությունը, ինչպես արդեն ասացի, իր հանգիստը կորցրել է եւ չի կա, սա նաեւ ընդդիմադիրներին վախացնելու միջոց է, գործիք է, այսինքն դա էլ արձանագրենք, որ մեր երկրում դատարանները դարձել են ընդդիմադիրներին վախացնելու, ընդդիմադիրների մի մասին պատժելու միջոցով մնացածներին վախացնելու եւ լրացնելու գործիք։ Արդյոք մենք ուզում ենք ունենալ այդպիսի երկիր, որտեղ դատական իշխանությունը երկրի քաղաքական իշխանության կողմից առանց անհարմար զգալու օգտագործում է որպես այդպիսի գործիք, 21։ Երկրորդը, ինչ փաստում են վերջին հարցումները, այդ թվում Գելապի կողմից այդ հրապարակված վերջին հարցումները, որ քաղաքացիների կեսից մի քիչ ավելին հայտարարում է, որ իրենք համաձայն են այն թեզի հետ, որ երկրում կան քաղբան տարկյալներ։ Սա նախ նշանակում է, որ մեր հասարակությունը ավելի ակտիվ է դարձել այն իմաստով, որ ծանոթանում է լուրերին, հետևում է լուրերին, այսինքն մարդիկ հոգնել են այս իրավիճակից եւ արդեն մարդիկ ավելի ակտիվ են տեղեկանում երկրի ներքաղաքական կյանքին եւ հասկանում են, որ այո, Հայաստանում կան քաղբան տարկյալներ, չնայած նրա, որ իշխանությունը ամեն հնարավորության դեպքում դա հերքում է եւ որտեղ որ Հայաստանի պաշտոնյաները հանկարծ եթե շրջակայությունների են գնում եւ իրենց տալիս են անհարման հարցեր, իրանք բոլորը մեկ-մեկի ոնց որ այսպես պայմանավորված բնականաբար ասում են, որ Հայաստանում չկան քաղբան տարկյալներ։ Այո, Հայաստանի օրենսդրությունը չի նախատեսում մարդուն դատել քաղաքական դիրքորոշման համար, բայց դա չի նշանակում, որ մարդուն չեն կարող մեղսագրել մի արարք եւ իրեն դատել լրիվ այլ հոդվածով, իրականում հետապնդելով նպատակ այդ մարդուն լրացնել եւ մնացածներին դաս տալ դրանով, որպիսի ընդդիմությանը խեղճացնել, լրացնել եւ մեր պայքարին, չգիտեմ, երևի իրենք համարում են, որ դրանով կարող են կանգնեցնել մեր պայքարը, որը այդպես չէ, շատ վատ լուր ունեմ իշխանության համար։ Ես ոչ մի պատճառ չեմ տեսնում, որ ընդդիմությունը դադարեցնի պայքարը, հատկապես վերջի զարգացումների հետ կապված, երբ որ մենք այսօր արդեն կանգնած ենք նոր սահմանադրություն, նոր սահմանադրություն ընդունելու հանրաքվեի շեմին, որ անընդունելի է եւ մենք պետք է ամեն ինչ անենք, ոչ թե ԱՅՈ-ի եւ ոչի հարց պետք է լինի մեր համար, պետք է առհասարակ այդ հանրաքվեն թույլ չտանք, որտեղ եւ ԱՅՈ-ի դեպքում ավատ լինելու եւ ոչի դեպքում ավատ լինելու, եւ մենք պետք է հասկանանք, որ սա հակահայկական պրոյեկտ է, որը ամբողջությամբ տեղավորվում Նիկոլ Փաշինյանի եւ իր վարչախմբի հակահայկական պարադիգմայի շրջանակներում,
Եվ սա վերջին, կարելի ասել վերջին մեխերից մեկն է լինելու Հայաստանի պետականության իմաստով։ Պետք է խոսել հանրության հետ, պետք է աշխատել մարդկանց հետ, եւ ինչպես որ արդեն մենք հասցրել ենք նրան, որ մեր հանրության կեսից ավելին հասկանում է եւ գիտակցում է եւ արտահայտվում է, որ այո, մեր մոտ կան քաղբանդարկաններ, սա աշխատանքի արդյունք է։ Դեռևս 3 տարի առաջ մենք չէինք ունենա այս պատկերը, բայց շնորհիվ նրա, որ աշխատանք է տարվել եւ շատ-շատ մարդիկ հասկացել են, թե ինչպես են սխալվել 18 թվականին, եվ այսօր պետք է արդեն իրենք արտահայտեն այդ մասին եւ խոսեն այդ մասին, նույնը պետք է անենք հանրակրվեի հարցով եւ շարունակենք աշխատել հանրության հետ։ Մենք ունենք այս հասարակությունը, ոնց որ ճիշտ են ասում, չէ՞, շատ-շատ գործիչներ, որ մենք այլ ժողովուրդ չունենք եւ բողոքել ժողովրդից դա ընդհանրելի է։ Մենք ունենք սա եւ պետք է աշխատենք մեր ժողովրդի հետ եւ շարունակենք մեր բացատրական աշխատանքը։